դուրսը ուժեղ քամի է, այսօր այս եմ վիդեոյից հետո եմ անում, այս կտորների վիդեոյից հետո եմ անում, որոշեցի զբաղվեմ մի 5-6 հատ պանոսելած ռանկետկան, ուզում եմ ախտահանեմ, քիչ է էլ, այս վերևի հատվածն է, նախ առաջին ասեմ ինչով եմ ախտահանում, դե պարզ է, սկզնական տեխնիկական տարբերակով, այսինքն քերում եմ, հետո ախտահանում եմ բերեգի դրոլը, խառնում եմ, սարքում եմ նու բերեգիս, այդ 3% անոց եմ ստանում, 3-3.5% անոց եմ ստանում, ու այս պուլվիզատորով փչում եմ մեջերը, դնելու եմ այս թելաֆոնի մեջ, փչելուց հետո, ուտես փակեմ, ինքը մնա, մինչև հաջորդ շաբաթ կամ, հաջորդ շաբաթ գալուց մաքրելու եմ, լվանալու եմ դա, ու վսյո, այդքան է, հետո դնելու եմ չորանա ինքը, նորմալ, ու խնդիր չի առաջանում, ուրեմ, սենց ասեմ, այս բերեգի դրոլնա, մի քիչ զգուշ պետք ա լինենք սրա հետ, թե չէ մատներս կվառի, այս կես լիտր ա այս գծի չափով, մոտավոր եմ լսում, մի քիչ ավել, մի քիչ պակաս, այդ այդքան նշանակություն չունի, ահա, հարյուր գրամ ա ինձ պետք, 100 գրամը պատրաստը, մի քիչ էլ ավել է դրա, այսի փակում ենք, շարու փորձանքից հետո, հեռու, մատս արդեն, բան արեց, սպիտակացրեց մատս արդեն, դատ, այսի լեսնում ենք մեջը, հիմա մեկին 10 եմ անում, այսինքն սրանից էլ 1 լիտր եմ լցելու, դե 2 հատ սրանով, այս էլ ջուրը, այսի փակում ենք, առնում ենք, թողում ենք, թո ինքը մնա, հաջորդ գործողությունը տելաֆոնի վրա եմ դրել, որ սկսում ենք քերել, այստեղ կապ չունի ինչա, մոմա ինչա, լրիվ խոտանվելու է, որ շիպան չի պահվելու, այնքան ենք քերում, որ արդեն բանը երևա, փայտը մաքուր, որը որ պանոս էր ընգել, ինքը լավ են տանից էր ու իրանտել հատուկ տեղեր չեմ տվել, մենակ գիտեք, հետ ոշինդրն եմ տվել, պալին գորգի, մեկ էլ այ սրանից, սրանց թուրմը, ես կողները դեղ նորա, ավարտեցի
մաքրումները, տեսեք, տեխնիկական մաքրումից հետո արդեն ինքը ահագին մաքուր է, այսպես շարում է, այս մեկը արդեն մուք է, այս տեսակ մուքերը հելևոր չեմ խոտանում, դա օգտագործում եմ, երբ որ ասենք ձագ եմ բռնում բան, այդ տեսակ ասենք կարող է այդ պահին տենց պետ գա, հետո տեղափոխեմ, այսինքն որպեսզի իմ հիմնական ռամկեքս չօգտագործեմ այդ ձագերի վրա բան, այս բուքերը հիմնական տենց օգտագործում եմ, այսի ճշումա տալի, դեռնոց է կաղակնում, պարտադիր, սա մեջով հիմնական են տեղերը, որտեղ որ, տեսեք, գրքով և գրականությամբ տրվացա, որ 1.5%-ն էլ է բավարար, որ ախտահանվի, այսի հետավ եսքը, եսպես շարել եմ, որ ասենք նյութը չգնա կորի, նրանց վրա էլ բանան։ Այսպես լավ, այդ քերած տեղերով, կողով ձեռնոցները պարտադիր, չէ, կաղա ես իմ այլվացքն էր ստանը, ու լրիվ տեղերը, կապչունի, որդեղ հեղելա չի եղե, կապչունի, լավ, մեջերը, հատ սենց, դրեցինք եսքով, մաքրելուց հետո ենանց եմ քերել, ես բաննել, փետնել հետն ես անում, որ ինքը լավ մաքրվի, ինենց չլնի, որ ընց հետքեր մնա, ինչքան հնարավորը, ես առաջի անգամ եմ փորձում ես բանը, պուլվիզատրը, անցած տարի լավ էր աշխատում, տեսակ ոնց որ բան են չի, երևի քանդեմ կնայեմ, փայտերի վրայով, այսենց, մեջերը լավ, տեսեք ստեղ արդեն թրջվել ասավ, այդ տակերը թողելու բանով այլի, որ ինքը արդեն տակնելը, տեսեք են կեղտոտած բաներից համարյա ոչինչ չի մնացել, այս մնացածնել ինչ էլ մնացելը, այս սրանով ենք բանանում, ախտահանում, այսենց ռամկեք երևի մի քանի հատիկ ունեմ, այսենց որ չոր բոգել է, են էլ ասեմ ինչ պատճառը ինչ նայել է, ուրեմ վերցեցի սերեկի, եսի սերեկի մոմը, ու ինքը թարմ էր, այսինքն թարմ ասացը նոր էր էլի խպել բանը,
Ուրեմն դες փափուկ-փափուկ դրեցի, սկսեցի բան անել։ Դե հիմա ես հոսանքով եմ կպցնում։ Մոտս կար անցած տարվա կպցրեցի ու հետո անցած հարմին ու մեկ էլ այդ կպցնելուց փոկում էր։ Մենք կպցնում էինք, հետո մեղունդը այդ տեղը հանում էր, հետո հասկացա, որ ինձ պետքա նախորդ տարվա մոմաթերթը, այս տարի էլ ձև եմ արել, շուտ եմ գնացել, մոմաթերթը գնել եմ, նախորդ տարվա էլի համ սերեկի, համ մուքը։ Ես ավելի կամ սերեկի, կամ մուք եմ սիրում, մուքը իմ համար ինքը ամուր է էլի, մուք մոմը, նույն մոմն է, տարբերություն չկա, բացի մուքի, այսքան բան, ահա, տակ, ուրախ տելեֆոն, այս տելեֆոնը գնում ենք մեջը, ինչպիսի ախտահանում, ինքը մեջը լավ, լսել է, բերեկիսը, արդեն բերեկիսը, այդ հանչի բացածը, եթե չեմ սխալվում, ես բերեգիդրոլը 36% է, եթե չեմ սխալվում, այսինքն ես մոտավորապես 1-10 բացեցի և դոզանի չծեցի մինչև 3%, մի քիչ ներքև, մի քիչ վերև, հիմա բերանը կփակեմ այսպես, ու ուսյո, կա կմնա, ես էլ հետքը հավաք։ Ձեռնոցներս արդեն մաշվել է, արդեն էլ այն չի, ինչ-որ որ հետքը վրաս կեղտոտվում է, այսինքն չի կեղտոտվում, մոմ ակնամոմ գիտեք։ Հաջորդը գնում եմ դուրս ու վառեմ փեթակները, փեթակների ախտահանում անեմ, 3 հատ փեթակ ունեմ, 1 փեթակը են հանգած մեղվի մեծ ընտանիքիս փեթակնա, 2-ը զապաս փեթակներ էին, այսինքն էլի ունեմ, բայց դրանց մեջ չեչերա լցած, դրանք վառած պատրաստ են, իսկ դրանք վառեմ, պատրաստեմ ու այդ 3 հատով սկսում եմ փոխել, նու հիմա չէ էլի, հետո արդեն դե մեջը մաքուր է, բայց տեղափոխությունները ես սպասում եմ մի քիչ, այս մի 10-15 օրն էլ անցնի, որովհետև նոր փեթակներս արդեն լիարժեք պատրաստ կլինի, այսա ցույց տամ, էսի չնայած անընդհատ ցույց եմ տվել, այստեղ այսա, այս մենակ վերնահարկեր է, տակեր է առանձնացնովի է, կրիշկով, մեջը ֆոլգայ է առած, եվ այլ, հնարավորինս պաշտպանիչ կողեր է դրած, ոչ բոլորին եմ դրել, էդ էլ ասեմ, հետո էլի ըստ աշխատանքային էլի կավելացնեմ, դա խնդիր բան չի, դե ինչև է, արդեն գնամ սկսեմ վառել, էդ էլ ցույց տամ ախտահանման այսպես մի հատ հետաքրքիր բանը վիդեո։ Արդեն դուրս են ենց քամիեր, միկրոֆոններ միացրեցի, որ գոնե հնարավոր լինի լսել, ուրեմն անվտանգությունից ելնելով նախքան անցած տարվա ձգացները, այսինքն այս շլանգները, հովակները պետքա նորից թարմացվի, այս որպեսի խնդիր չտա, ամսակի հել է չեմ վարել ոշի բան, տեսակ եսի թուլ էր, եսի ես կոմ, մել է դեղ չենք վարում, առաշնային կատարում ենք տեխնիկական մաքրում, քերիչով,
Եթե ակնամոմ կա, ակնամոմը վերցնում ենք, շո, այս փեթակը մի քանի մեղվով լցվել էր, տենց հանել եմ, անցած տարի խնդիր տվեց այս փեթակի մեջ, փոփոխություն արեցի, այնց էլ դրել էի, մնացել էր, այս սրանք սաղ ակնամոմը, այսի, մի անգամից մենակլը ակնամոմն եմ հանում, այսի սաղ ակնամոմը, հետո ես ես ակնամոմը մաքրում եմ, առանձնացնում եմ մոմից, մաքուր ակնամոմ եմ ստանում, այդ մի ուրիշ թեմայի շուրջ, ուրիշ թեմայակ խոսենք, ծուց կտամ, և այս էլ տեխնիկական մաքրում եմ անում, կեքի տեղերը նորմալ, անցած տարվա թող ու բոյից հետո այս իսենց թելավոն ունեի, լավ լսեմ ես մեկի մեջը, հետո այդ մեկին թելավոն կբերեմ, չեմ ուզում անջատեմ, եսպես, ես համարենք տեխնիկական մաքրումները հարված, այսպես փորձենք վառել գազը, թուլացնում եմ, շատ էի բացել, այսպես, որպեսի տեսնեք, ուսով եմ լավ երևումը, հա մի քիչ շատ իջացրեցի շրշումը, արանքները, ես մոմը հալում ա, ես դրսի հատվածն էլ եմ անում, որ
ես կարա իմանաս։ Են արանքներ կա անտեղ գոյացած, այդ արանքների վրա ավելի շատ եմ պահում, որտեղ շատ հնարավորա որոշակի ինչ-որ վիրուսների բան տարածող չլինի էլի արանքում այնտեղ։ Հարգանոցներ, սպասում եմ գազը ավարտվի մեջի, այս սյո, հեսի հայրումներ, տոք, ստամեսք ես, հա, եսա, մի թեթև ես մուրը, թեթև ես էր, սաց, որտեղ շատ մուրա, այսօր ես կանը մակրումների վերաբերյալ, վերջում բանը կրշկեն էլ այրեցի, մորացել էի նկարեի, այսիտ մորացել էի վարեի, Ես կանը, ես վիտյոները հիմնական արդեն գնալու է մեղվան տրնակի յութուբյան էջով, ենտեղից ես կտեղադրեմ մեղվան տրնակ խմբում և այլ խմբերում, մտեք նայեք, ում դուրա գալի կարակ լայք տնեք, ում դուր չի գալի կարա դիզլայք տնիմ, խնդիր չկա, որովհետև դիզլայքերն էլ մեզ ավելի լավ ապրանքերն են, որ ավելին որակը կարծասնենք, ամեն ինչի դիզլայքերն են, նույնպես դուք էլ հոր տվեք ինչով ոնց ինչ, դե կապի մեջ առայժմ լավ մնացեք։